Արդար է, որ նախարարներին 7-ական միլիոն դրամ պարգևավճար են տալիս, իսկ թոշակները ընդամենը մինչև 10,000 դրամով են բարձրացնում։ Պարգևավճար ստացան, բայց մենք աշխատել ենք այն վախտերը։ Ես աշխատանքային թոշակ եմ ստանում։ Ես աշխատել եմ։ Այն վախտ այդ դրա համար էին պահում, դա համար էին պահում, բայց մեր աշխատավարձը, մեր աշխատանքը մենք կարող էինք ընտանիք պահեինք դրանով։ Իսկ հիմա իրանք են ստանում, իրանք էլ ապրում են։ Էդի ժողովուրդը, մանավանդ թոշակառուն, էդի ապրել չի։ Որ ասում են, ինչի եք այդքան ստանում, ասում են լավ ենք աշխատել կամ լավ են աշխատել, դրա համար պարգև։ Արդար չէր։ Այսինքն ինչ են աշխատել։ Ինչ են աշխատել։ Ես մենակ այդ կասեմ, որ արդար չէր։ Թող մի քիչ դրանցից կրճատեին, թոշակառուին մի քիչ էլ ավել տային, որտեղ կամ այս թանկացումը չանեին։ Թող էլի 10,000 բարձրանար, բայց թանկացումը բա։ Այդքան որ թանկացել է, մտնում ես խանութ 20,000-ի, սկի 2-3 օրվա ուտելու բան չես կարող առնես։ Դեղ էլ չեմ ասում հագուստա, էլ չեմ ասում հիգիենայա, ամեն ինչը։ Չէ, ճիշտ չէր։ Ճիշտ չէր այդ, ես իմ Որ նա օրինակ այդքան բան ա տամ, աշխատավարձ ա տամ, համ էլի վերջում էլ բան ավելացրած փող ա տամ, իսկ այն մնացածը չեն կարող ապրել։ Ինչ ան։ Դե ճիշտ չի, մեկին շատ, մեկին քիչ, դե էլ չի ճիշտ։ Ոնց ասեմ դա։ Չափից դուրս շատ մեծ գումարներ են դրանք, որ կարելի էր կրճատել ուրիշ տարբեր կազմակերպություններ կան եւ այլ եւ այլը, աշխատողներ կան, հիմնարկներ կան, մանկապարտեզներ կան, որ չնչին աշխատավարձներ են ստանում։ Էդի 7 միլիոն պարգևատրում են, բան մնացածը ինչեր են անել, ինչեր են ստանալի, ինչեր են վերցնելի, ոնց են հարստանում, մենք այն էս նույնն է, նույնը մնասենք։ Ամբողջ կյանքում երազին, որ մի փոքր ու տլի ապրեմ, բայց չկարացի ստեղծեմ, չկարացի։ Անեցել չի, որ չենք աշխատել, առել նստել ենք։ Հա։ Կյանքներս անցավ, հիմա էլ ոչ սիրտ կա, ոչ հավես կա, ոչ էլ տրամադրություն կա, ոչ էլ ուրախություն կա։ Նայում ես կողքերը, քեզ, ինչի վրա ուրախանաս, ինչ, ոչ մի բան չունեմ ուրախանալու։ Գումարներ ես էլ եմ ասում, ավելացնել իրանք էլ ուղեին զինվորներին։ Ինչ են անում իրանք։ Ինչը, 10 օր գալիս են դեռ նստում են, մի ամիս չկան։ Ինչի դրանք փող ստանան։ Փող չէ, պարգևավճար։ Պարգևավճար չէ, գումար է էլի։ Ինչի համար ստանան, անուն ինչի։ Լավ աշխատել։ Այդ ցավ տանեմ, եթե ես ելեմ նախարար, ինձ ռոճիկ էլ չտան, ես կաշխատեմ։ Էն էլ չի, որ նախարարը հենց իր չոր ռոճիկով ապրում է։ Այդպես բան չկա, Հայաստանում այդպես բան չկա, աշխարհում չկա, որ չոր ռոճիկով մարդիկ ապրեն։ Չոր ռոճիկով մենակ ապրում է, գիտես որ գյուղացին, որ իր հողի վրա տանջվում է, աշխատում է, աշխատում է, ոչ մի բանի արդյունք չի հասնում։ Նստած տեղը 7 միլիոն փող է առել։ Բայց բանվորը էշի պես քրքրում է ոչ մի բան։ Իրանց որ այդքան բարձրացնում են, թող մի քիչ էլ մեզի էլ ավելի լեր։ Անիմաստ դրանց ասենք բարձրացնում են։ Էդ ով է լար դու, որ քեզի պտի ես աշխատեմ հիվանդալիս միլիոնների քեզի բան, ինչա, պարգևատրումներ գրես, հələ մի հատ էլ ժողովրդին կոխես շանտաժի տակ, կամ կռիվ կլնի, ինձի չընտրեք, էս կլնի, էն կլնի, արա ով ես դու вообще։ Ով ես դու։